Շնորհակալություն Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի մեծարարական նախարար, տիկնակեր պարոնայք դեսպաններ, ողջունում եմ ձեզ Հայաստանի Հանրապետության դեսպանների այս հավաքում, որ առաջին այսպիսի միջոցառումն է Հայաստանում տեղի ունեցած ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխությունից հետո և լավ առիթ է խոսելու Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից իրականացվող արտաքին քաղաքականության հայեցակարգային դրույթների, սկզբունքների և հնարավոր գործիքակազմի մասին։ Նախ և առաջ մենք պետք է պատասխանենք մի հարցի. Որն է Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականության սկզբունքային նպատակը։ Ինչու ենք մենք վարում և ինչի համար է անհրաժեշտ արտաքին քաղաքականությունը մեր երկրին։ Մեր արտաքին քաղաքականության նպատակը ըստ այդմ Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունն ու անվտանգությունն ապահովելն է, ինքնիշխանության և անվտանգության մակարդակը հետևողականորեն բարձրացնելը, մեր երկրի և նրա քաղաքացիների անվտանգության ու բարեկեցության համար առավել նպաստավոր արտաքին միջավայր ձևավորելը։ Իսկ որպեսզի սա տեղի ունենա, անհրաժեշտ է, որ Հայաստանի ձայնը, դիրքորոշումները, մոտեցումներն ու նպատակները աշխարհի համար լինեն ավելի տեսանելի, ավելի լսելի և ավելի ընդունելի։ Այսպիսով ձևակերպվում է Հայաստանի արտաքին քաղաքականության խնդիրը, այն է բարձրացնել Հայաստանի Հանրապետության սուբյեկտությունը միջազգային հարաբերություններում, բարձրացնել Հայաստանի Հանրապետության հեղինակությունը միջազգային հարաբերություններում։ Արդյոք մենք սրա համար ունենք նախադրյալներ և հնարավորություններ։ Այո, միանշանակ և թույլ տվեք ասել, որ այս խնդրի լուծման կարևորագույն փաստերից մեկը 2018 թվականին Հայաստանում տեղի ունեցած ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխությունն է, որը դարձավ բառի զգուն իմաստով համաշխարհային իրադարձություն և Հայաստանի դիվանագիտական ներկայացուցիչները, դեսպանատները պիտի որ այդ փաստը օգտագործեին աշխարհում Հայաստանի ճանաչելիությունն ու հեղինակությունը բարձրացնելու համար։ 2018 թվականի հայկական հեղափոխությունը անձի մասին չէ, քաղաքական թիմի կամ խմբի մասին չէ, այն երկրի, պետության ու ժողովրդի մասին է, ժողովրդի ու պետության աստիճանի ու պոտենցիալի մասին է, և այն պետք է պատշաճ ձևով ներկայացվի ողջ աշխարհին, այս անգամ արդեն ոչ թե որպես լրատվական անցողիկ թողարկման նյութ, այլ որպես երկիրը բնորոշող տեղեկատվություն։ Այս տեղեկատվությունը իմ խորին համոզմամբ Հայաստանը աշխարհի համար հետաքրքիր դարձնելու անփոխարինելի միջոց է, մանավանդ ժամանակակից աշխարհում, որտեղ բոլորը և ամենուր խոսում են ժողովրդավարության ճգնաժամի մասին։ ժողովրդավարությունը պետք է դառնա Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականության թիվ մեկ այցեքարտը, և մեր խնդիրն է աշխարհին ցույց տալ, որ Հայաստանում ժողովրդավարությունը անշրջելի է, որովհետև այն հիմնված և հենված է ոչ թե անձի, ոչ թե կոնկրետ քաղաքական շրջանակի, այլ ժողովրդի գիտակցության, կամքի և ձգտումների վրա։ Հաջորդ սկզբունքը, որ պետք է օգնի բարձրացնել Հայաստանի սուբյեկտությունը, համահայկականությունն է։ Ինչ նկատի ունեմ ասելով համահայկականություն արտաքին քաղաքական ասպարեզում։ Մեր արտաքին քաղաքական բարդություններից և բարդույթներից ամենաառանցքայինը փոքր ազգի, փոքր պետության ընկալումն է։ Ընդ որում, այս բարդույթը հաճախ արտահայտություն է գտնում մեր հանրային պետական կյանքի բոլոր մակարդակներում, ամենօրյա կենցաղից մինչև արտաքին քաղաքականություն, ինչին, անկեղծ ասած, մի քանի անգամ ականատես եմ եղել վարչապետի պաշտոնում ընտրվելուց հետո պաշտոնական կամ աշխատանքային մի քանի այցերի ընթացքում։ Եվ հետևաբար փոքրի բարդույթը հաղթահարելը կենսական նշանակություն ունի մեզ համար, և սրա գործնական լուծումը իմ պատկերացմամբ հետևյալն է. Հայաստանի դեսպանները
իրենց հավատարմագրված երկրներում պետք է ներկայանան ոչ թե որպես փոքր քաղաքական խմբակի կամ իշխող էլիտայի կամ նույնիսկ անգամ փոքր պետության, այլ որպես համահայկական ներկայացուցիչ, համայն հայության ներկայացուցիչ։ Սրա համար այսօր կան բոլոր պայմաններն ու նախադրյալները, որովհետև Հայաստանի կառավարությունը ունի ժողովրդական աջակցության նույնպիսի մակարդակ Հայաստանում և Սփյուռքում, ու քանի որ պայմանավորվեցին, որ Հայաստանում ժողովրդավարությունը անշրջելի է, ու քանի որ բազմից ենք հայտարարել, որ մեր կառավարության նպատակը Սփյուռքի, Հայաստանի և Արցախի միջև սահմանները ջնջելն ու վերացնելն է, հասկանալի է, որ այսպիսի իրավիճակը պետք է հարատև լինի։ Եվ ուրեմն համահայկականության տրամաբանությունը պիտի նոր կշիռ տա Հայաստանի Հանրապետությանը նրա խոսքին ու դիրքորոշմանը, իսկ այսպիսի խնդիր լուծելու համար Հայաստանի դիվանագիտական ներկայացությունները հայկական համայնք ունեցող բոլոր երկրներում պետք է լինեն ողջ հայությանը համախմբող գործում և դադարեն Սփյուռքի մեր հայրենակիցներին իներցիայով բաժանել ընդդիմադիրների և իշխանամետների, հների և նորերի։ Այդ իրավիճակին անկեղծ լինեմ, բախվել եմ որպես Հայաստանի վարչապետ տարբեր երկրների հայ համայնքների հետ հանդիպումների ընթացքում, և սա ինձ համար անընդունելի երևույթ է։ Այսպիսով միջազգային հարաբերություններում Հայաստանի սուբյեկտությունը մեծացնելու հարցում չափազանց կարևոր է, որ Հայաստանի դեսպանատների դիվանագիտական ներկայացությունների հարաբերությունները տեղի հայ համայնքների հետ էական փոփոխություններ կրեն։ Համայնքի և դեսպանատան հարաբերությունները պետք է մաքսիմալ դուրս լինեն կենցաղային արտանին դրամաբանությունից և ավելի ու ավելի շատ տեղավորվեն հայեցակարգային գաղափարաբանական դրամաբանության մեջ, որի նպատակը միջազգային ասպարեզում Հայաստանի շահերը առավել պաշտպանված, Հայաստանի ասելիքը առավել լսելի, Հայաստանի դիրքորոշումը առավել ընկալելի դարձնելը պիտի լինի։ Եվ այս առումով չափազանց կարևոր է մեր արտաքին գերատեսչության դեսպանատների համագործակցությունը Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարի գրասենյակի հետ։ Ես շատ լուրջ խնդիրներ եմ առաջադրել արտաքին գործերի նախարարությանը և Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարի գրասենյակին, և ակնկալում եմ, որ այդ խնդիրները լուծվեն հնարավորինս արագ և արդյունավետ կերպով։ Հարգելի ներկաներ, այսօրվա իմ ելույթում ես մանրամասն չեմ անդրադառնա արտաքին քաղաքականության ընթացիկ կիրառական խնդիրներին և օրակարգին։ Դրանց մասին իր ելույթում ամենայն մանրամասնությամբ խոսել է արտաքին գործերի նախարարը։ Այսուհանդերձ հարկ եմ համարում առավել անդրադառնալ մեզ համար կարևորագույն խնդրին՝ Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորմանը հետևյալ դրամաբանությամբ։ Ուզում եմ շատ հստակ արձանագրել, որ չափազանց դառնացած եմ այն իրավիճակով, որով որպես վարչապետ ժառանգել եմ Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորման բանակցային գործընթացը և ընդհանրապես Ղարաբաղի հարցի միջազգային ընկալումը։ Նախորդ տարի արտաքին գործերի նախարարությունում առիթ ունեցել եմ ասելու, և հիմա էլ հարկ եմ համարում կրկնել, որ ոչ միայն միջազգային ասպարեզում, այլև նույնիսկ ինքներս մեզ համար երբեմն կորցնում են Ղարաբաղի հակամարտության ծագման պատճառների, իրավաքաղաքական նրբերանգների տրամաբանական շարադրանքի թելը։ Եվ այս երևույթը հաճախ զգալի է միջազգային տարբեր հարթակներում Ղարաբաղի հակամարտության վերաբերյալ քննարկումներ ունենալիս, ընդհուպ երբեմն Մինսկի խմբի շրջանակներում բանակցություններ վարելիս։ Այս իմաստով չափազանց կարևոր եմ համարում Լեռնային Ղարաբաղի հակամարտության ծագման պատճառների համատեքստի վերաբերյալ բազային տեղեկատվությունն անընդհատ թարմացնելը, այսպես ասած ապդեյթի ենթարկելը, որովհետև հաճախ առաջնորդվելով կամ խավարկածով, թե միջազգային հանրությունը բավարար չափով տեղեկացված է Ղարաբաղի խնդրի մասին, մենք հաշվի չենք առնում, որ հակամարտության 30 տարիների ընթացքում պաշտոնյաները, նույնիսկ ինստիտուտները անընդհատ փոխվել են ու փոխվում են, և այդ փոփոխությունների հետ ակնհայտ թվացող ճշմարտությունները հաճախ մոռացվում են,
կորսվում եւ որ ավելի վատ է նենգափոխվում։ Եվ մենք պետք է առանձնակի ուշադրություն դարձնենք այդ խնդրին եւ հետեւողական գտնվենք հակամարտության ներფერանգները ներկայացնելիս եւ հանրահռչակելիս։ Վարչապետի պաշտոնում ընտրվելուց հետո զարմանքով արձանագրեցի, թե միջազգային շրջանակներում որքան խորն է նստած, օրինակ, Աբխազիայի, Հարավային Օսիայի, Ընդհուպ Մերձնեստրի եւ Ղարաբաղի հակամարտությունները նույնական ընկալելու բանաձևը։ Սա մեզ համար իսկապես լուրջ խնդիր է, թե միջազգային, թե տարածաշրջանային առումով։ Եվ չափազանց կարևոր է այդ խնդիրների հսկայական տարբերությունը ի ցույց դնել, ինչի արդյունավետության մեջ ինքս համոզվել եմ մի քանի կոնկրետ դեպքերում։ Եթե մենք հստակ արձանագրում ենք, որ ասենք Հարավային Օսիայի, Աբխազիայի բնակիչները նույնիսկ այսօր կարող են հանգիստ այցելել Վրաստանի մայրաքաղաք Թբիլիսի եւ այնտեղի շուկայում վաճառել իրենց արտադրած գյուղմթերքը, գնել իրենց անհրաժեշտ ապրանքները եւ իդ վերադառնալ Աբխազիա կամ Հարավային Օսիա, իսկ Ռուսաստանի քաղաքացուն Բաքվի օթանավակայանից յետ են ուղարկում միայն այն պատճառով, որ նա հայկական ազգանուն ունի, երբեմն սա ավելի ամբողջական պատկերացում է տալիս Ղարաբաղի հարցի էության մասին, քան նույնիսկ մի քանի ժամանոց դասախոսությունը։ Այս պարզ օրինակը ցույց է տալիս, թե ինչու եւ ինչպես է ձևավորվել ստատուս քվոն Ղարաբաղում։ Ես նկատի ունեմ Բաքվի օթանավակայանի այդ դեպքի նկարագրությունը։ Ցույց է տալիս նաեւ, թե ինչը կարող է լինել այդ ստատուս քվոյի այլ ընտրանքը։ Սա ընդամենը մի օրինակ է, նույնպիսի օրինակ կարելի է բերել նաև այն մասին, թե ինչպես բոլորը մոռացան, որ ի սկզբանե Լեռնային Ղարաբաղի բանակցություններում բանակցող երեք կողմ է եղել եւ դա ըստ էության միջազգայինորեն ճանաչված միակ բանակցային ձևաչափն է, որ ինչպես Ադրբեջանն է դուրս եկել խորհրդային միության կազմից, ու դա հիմա ոչ ոք տարօրինակ չի համարում, նույնպես եւ Լեռնային Ղարաբաղի ինքնավարձ մարզն է դուրս եկել սովետական Ադրբեջանի կազմից, ու դա նույնպես տարօրինակ չպետք է համարվի, որ եթե Ադրբեջանի նախագահը անզիջում ագրեսիվ հայտարարություններ է անում, ոչ մի պատարօրինակ բան չի լինի նրանում, եթե նույնպիսի հայտարարություններ հնչեմ նաև Հայաստանից եւ այլն եւ այսպես շարունակ։ Հարգելի ներկաներ, ամփոփելով իմ խոսքի հրապարակային մասը, ուզում եմ նաև 1-2 ընդհանրական շեշտադրում անել։ 2018 թվականի հեղափոխության ընթացքում եւ դրանից հետո բազմիցս եմ հայտարարել, որ Հայաստանի արտաքին քաղաքականությունում շրջադարձներ, ռևերսներ տեղի չեն ունենալու, եւ շրջադարձեր իրոք տեղի չեն ունեցել, եւ արտաքին քաղաքական ասպարեզում մենք աշխարհ քաղաքական առումով, հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման առումով, ընդհանուր Ղարաբաղի հարցի բացառապես խաղաղ կարգավորման առումով ապահովել ենք եւ ապահովում ենք ժառանգականություն։ Բայց սա չի նշանակում, թե Հայաստանի արտաքին քաղաքականության մեջ ոչինչ չի փոխվել։ Իրականում Հայաստանի արտաքին քաղաքականության մեջ շատ բան է փոխվել, եւ այդ փոփոխություններից առանցքայինը ավանդական խուսանավումների քաղաքականությունը փոխարինելն է սեփական հստակ դիրքորոշում ունենալու եւ այդ դիրքորոշումը հետևողականորեն պաշտպանելու քաղաքականություն։ Սա իհարկե չի նշանակում, թե մեր կառավարությունը հրաժարվել է խուսանավելու, ճկուն լինելու գործիքակազմից։ Քավլիցի դա անհնար է եւ ոչ խելամիտ։ Բայց խուսանավել առանց հստակ եւ սեփական երկրի ազգային շահերին համապատասխան դիրքորոշում ունենալու նշանակում է Հայաստանը դնել հեղեղի մեջ ընկած տաշեղի կարգավիճակում։ Իսկ խուսանավել հստակ, հասկանալի եւ սեփական երկրի ռազմավարական շահերից բխող դիրքորոշումներ ունենալով նշանակում է այդ հեղեղի մեջ լինել առնվազն նավակի կարգավիճակում եւ հնարավորություն ունենալ կառավարել սեփական ընթացքը եւ ինչ որ առումով նաեւ հեղեղը։ Սա իհարկե հեշտ եւ պարզ ճանապարհ չէ, բայց սա մի ճանապարհ է,
որով մենք պետք է գնանք եւ որը բխում է Հայաստանի Հանրապետության ազգային շահերից։ Հենց սա է մեր արտաքին քաղաքականության առանցքային խնդիրը, որը մենք միասին պարտավոր ենք լուծել եւ կլուծենք։ Շնորհակալ եմ ուշադրության համար։ Այժմ ես եւս մի քանի բան կուզենայի ասել, արդեն ոչ հրապարակային ռեժիմում, խնդրում եմ հեռարձակումը դադարեցնել։ Ինչը չի նշանակում, չէ, թե չի կարելի նկարահանել։ Կարող ենք